Օվ, կարպիչի գլխից արևը կտրվածը, բա ոնց կլիներ, գործերս հենց պիտի աչ գնան, մի բան բուսնումա, հիվանդ լակոտես լույս աշխար բերել յուրիկ, ուվ, բալայանա, բայց սիրտս ցավումա, ջահել լակոտա, չեմ ուզում կյանքից զրկվի, ուզում եմ ապրի, թե ջահել կյանքն եմ ապսոսում, թե ինձ, որ պլաններս պիտի անկատար մնան։ Դիա, ես երեխեն ինչ անում քու հետարա։ Պապ մոռացար, որ բաբին էլ ա հիվանդանոցում, իսկ երեխունու մոտ պետք ա թողնեին։ Լարին մոտ, իմ անօրինական Սլամիկ ջան, արի։ Ծամում, կուզես։ Արա, ես ինչ հյուրասեր երեխա ես, դու էդ ծավը տանեմ։ Դավ, արի ստեղ մի տեղ նստի խաղըտ խաղա, մինչև ես պապայի հետ խոսամ, հա բալես։ Արա, սպասի, արա, իմ սանիկները սաղ ջիգյարով են, գալիս ու գնալիս ինձ պարտադիր պաչում են։ Որ ինձ կոգես, ես էր կպաչեմ։ Տես արա դու սրան, արա, վայ ես կու ինչն եմ ասել։ Արա, ես ի սատանայա, ես են չորսին կտանիցով ծարավ կբերի։ Պապ տանոյի վիճակն իրոք այդքան վատ ա։ Այ պալա, դու որ իմ հետ խոսում ես, նայում ես դեմքիս, իմ գույնը տենում ես, չես հասկանում, որ այդ հարցը ավելորդ ա։ Բա հիմա ինչ պետք ա արվի։ Մեջ, ինչ պետք ա արվի, ինգա ծաղոր սիրտ եմ ման գալիս, թե կարաս օգնի։ Պապ, մարդ ու կյանքն էլ ա քո համար ծիծաղի աղբյուր։ Արա դե լավ է աղբորպես, հիմա չսկսես էլ փիլիսոփա էլ, ատես դեմք մի ընդունի, յանը ինձնից շատ ես մտածում տանոյի մասին։ Դու գիտես, որ աշխարի փողերն էլ պետք էլի կդնեմ այդ երեխու վրա, մեղկա, ջայլա, դու գիտես այդ երեխեն էլ ինչքան անելիք ունի, դու հասկանում ես, ես ինչ փողերի մասին եմ հիմա խոսում։ Հասկանում եմ, երեխեքը մնալու են մոտը։ Չէ, մի չէ, մեկ էլ քնելու են ընդեղ, վերակենդանացման բաժնում ա տանում։ Արա, ես երեխուն խի ես կպցրել դոշի դերել ստեն, տանա իր տուն, տա իր քրոջը, պարապ-սարապ նստած ա, զբաղ վեր էլի։ Հեմիլին տունը չի, պապ։ Դենց մոր նման ընգավ ու դամայ ուղիղ սարերը, չէ։ Պապ, արա երեխեն մաղեցը, որ ոտատամ։ Եմ կան Բալայանների տաննա։ Ոնց էլի վազեց, հա։ Պապ, Լուսինեն են վերադարձել։ Լուսին զանգել էր Էմկային, որ հանդիպեն, Էմկան էլ գնաց Բալայանների տուն։ Թորս Հայաստանում ա։ Պապ, բայց երեխեն դեռ չի ծնվել։ Ես պիտի տեսնեմ Բալայանների աղջկան, ես պիտի իմ մասին Թորիս իմաց տամ։ Իսկ քեզ կթողեմ, պապ, թե մոռացար, որ Բալայանների հետ բարեկամական կապը խզվել ա։ Ինչքան գիտեմ, գործնականն էլ այդքան հաջող չի։ Ով ասեց, որ խզվել ա։ Էմիլին իմա որտեղ ա։ Բալայանների տանը։ Ախարա, դա վերկաց։ Ուր են գնում։ Վերկաց ճանապարհին կհասկանանք։